Միանգամից երկու բարի լուր ամբողջ հայության համար, գոյություն ունի Արևմտյան Հայաստանի կառավարություն, եւ երկրորդ, այլ ավելի բարի լուրը, վերջերս Արևմտյան Հայաստանի Հյուպատոսը նշանակվել դիզայներ Էռնեստո Մարկոն, լաքշրի ամսագրի հիմնադիրը։ Էռնեստո, ուզում եմ շնորհավորել ձեզ Արևմտյան Հայաստանի Հյուպատոս նշանակվելու կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը հրճակվել է 2011 թվականի փետրվարի 4-ին։ Ըստ Էռնեստո Մարկոյի, քչերը գիտեն այդ մասին եւ իր նպատակներից մեկն է դրա մասին բարձրաձայնելը։ Ինչպես է զգալ մի պետության հպատոս, որի մասին ոչ ոք չգիտի։ Ինչ զգացողություն ա դա։ Զգացողությունները ստեղ իհարկե երկրորդական են մնում։ Կարևորը գործն ա։ Կարևորը գործն ա։ Ճիշտ է, կարևորը գործն ա, իմանալը հետո կիմանան, երևի։ Իսկ ինչու հենց ձեզ նշանակեցին հյուպատոս, ինչ որ դա լաքշրի ամսագրի հետ էր կապված, թե չգիտեմ ձեր տեսքին, ինչի հենց դուք։ Երևի թե գիտեք իմ կապերի, քանի որ մենք մոտավորապես 6 տեսպանատան հետ աշխատում ենք եւ էքսկլյուզիվ կերպով ներկայացնում ենք մեր ամսագրում նրանց բոլոր միջոցառումները։ Վաճի, չբրնեմ վաղվանից ես էլ դեսպանատների միջոցառումները լուսաբանեմ, մարդես, բայց մինչ այդ Էռնեստո Մարկոյին հարցրի նրա անվան նյուանսների մասին։ Դե Արևմտյան Հայաստանի Հյուպատոս ու Էռնեստո Մարկո, մի տեսակ չի բռնում իրար հետ։ Որպես Հյուպատոս Էռնեստո Մարկո չեմ ես, Էռնեստ Մարկոսյանը։ Էռնեստո Մարկո դա իմ նորաձևության տան անունն է։ Բոլոր մանրուքները հաշվի առած են ես մարդկանց մոտ։ Այս պահին ես Էռնեստոյի կամ մոտ 100 դիմող։ Դուք էլ կարող եք, եթե ժառանգեք այդ Իսկ դա ինչպես է ապացուցվում, ինչ որ պապերի նկար պետքա բերեմ, թե ինչ։ Պարտադիր չի, ուղղակի ձեր խոսքի վրա հիմնվում ենք։ Այնպես որ եթե ցանկություն ունեք, դիմեք ժողովուրդ, բայց դիմելու համար պետք է այցելեք լաքշրի ամսագրի գրասենյակ, որովհետև հյուպատոսարանը այս պահին վերանորոգվում է։ Ի դեպ, զրուցեցի նաև Էռնեստոյի գործընկերների հետ, օրինակ Վարդկեսի։ Ոնց ընդունեցիք լուրը, որ ձեր շեֆը հյուպատոսա նշանակվել Արևմտյան Հայաստանում։ Ճիշտ ասած, ցանկանկալի եկանք, բայց բոլորս ամբողջ անձնակազմը շատ ուրախացանք։ Շատ է փոխվել հյուպատոս դառնալուց հետո, ինչ որ ավելի ցնցնոցոր խիստ չի ձեր հետ։ Չէ, որովհետև ինձ թվում է անկախ պաշտոնից եւ դիրքից մարկային արժեքները չեն փոխվում։ Վտարանդի կառավարության անդամները այս պահին գտնվում են ԱՄՆ-ում եւ Գերմանիայում։ Այդ պատճառով հետաքրքրվեցի, թե երբ կգային օրը, որ նրանք վերջապես պաշտոնավարեն Արևմտյան Հայաստանում։ Մենք հենց այդ օրին ենք սպասում։ Ինչ որ բան անել եք, որ այդ օրը շուտ գա։ Դե գիտեք, քանի որ մենք դիտում են ոչ միայն Հայաստանում, նաև հարևան երկրներում, չէի ուզենա մեր պլանները բացել։ Ամենից անգամ ասենք, ինչ որ դիվերսիա բան։ Անվտանգության նկատառումներից ելնելով չենք ասի պլանների մասին, բայց դրանք իրոք հեռանկարային են։ Իսկ ես փորձեցի էլ ավելի հեռանկարային դարձնել դրանք։ Երբ է լինելու նաև Գիլիկյան Հայաստանի հյուպատոսը մեզ մոտ։ Այս պահին չեմ կարող նման հարցի պատասխանել, քանի որ այդ մասով դեռ նոր է, մենք չենք կարող այսօր այդքան հեռու նայել, հա։ Այսինքն դուք պատրաստ կլինեք, նաև եթե այդ օրը գա Կիլիկյան Հայաստանի հյուպատոսը լինեք Հայաստանում։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել, համաձայնվեմ թե ոչ, դա համար ժամանակը ցույց կտա։ Հոգ չէ, նույնիսկ եթե Էռնեստո Մարկոն չհամաձայնի լիներ Կիլիկյան Հայաստանի հյուպատոս, կա Վարդկեսը։ Դուք չեք ուզում պաշտոն Արևմտյան Հայաստանում։ Ինչու՞ ոչ։ Իսկ ինչի՞ ինքը չունի պաշտոն։ Էռնեստո, պետք է աշխատի դեռ։ Դե, հույսը չենք կորցնում։ Իսկ Էռնեստոյի հետ կարծես ամեն ինչի զրուցեցինք, բացի մի փոքրիկ նյուանսից, որը ես նկատել էի։ Ես ձեր ֆորման նայեցի լրացնելու, թե ինչպես դառնալ քաղաքացի, նշածել 6000 դրամ են, չէ՞, մուծում։ Այո, Շուշի հիմնադրամ։ Նաև ձեր մեյլներ նշած, չէ՞, կոնտակտային տվյալները մեյլը նշածեր, #1989 շնիկ mail.ru։ Մի քիչ վստահություն չի նշնչում ոնց այդ մեյլը, կարող է մեյլը փոխել։ Չէ, դա փոփոխվելու է իհարկե։ Մենք աստի կանոնով ինչ որ աղջիկա մեյլը, հայ, ոնց հասկացա, երևի 89 թվին ծնված Գայքը, որ ստեղծել է երևի այդ բանին դրվել է եւ մնացել։ Հա։ Դե գիտեք, ես որպես խոր փոխեք, որ մի քիչ վստահելի լինի, էլի, ասենք դրեք Արարատ ու Gmail-ում, անպայման Gmail-ում մնացեք։ Իսկ վերջում Արևմտյան Հայաստանի հյուպատոսը ինձ նվիրեց լաքշրի ամսագիր ու եկավ հրաժեշտի պահը։ Դուրս գալիս հասկացա, որ լրիվ ուրիշ մարդ եմ ու մեջս արթնացել է հավատ լուսավոր ապագայի հանդեպ։ Իսկ երբ տեսա հյուպատոսի մեքենան Արևմտյան Հայաստանի կառավարության դրոշով, հավատս եռապատկվեց։ Մեր Խաչատրյան, Նարեկ Գաստյան, Ալբերտ Գաստյան, հատուկ հայության համար։